Մանկության տրավմաներ, որոնք ես ստացել եմ ֆիլմերից, մուլտֆիլմերից և սիթքոմներից։ Իմ համար մեկ տրավման եղել է «Կարգին հաղորդման» էս սերիան։ Ընդհանրապես ես «Կարգին սարսափներ» շատ քիչ եմ նայել, բայց էս մեկը մի անգամ նայել եմ ու ինձ լրիվ բավարար էր, որպեսզի ես ամբողջ կյանքի ընթացքում էս կերպարից վախենամ։ Հաջորդ տրավմաս արդեն «Կարգին» սերիալից է, ուրբաթ 13-ի սերիան։ Ինձ թվում է, իմ նման լիքը մարդիկ կան, ովքեր «Կարգին» սերիալը մոտավորապես 10-15 անգամ սկզբից մինչև վերջ նայել են ու լավ կհիշեք, այնտեղ կար մի հատ տիկնիկ, որ այդ տիկնիկի ձայնով խոսում էին բոլորը։ Հետո ամենավախենալու սցենան է, որ արդեն Էմանուելան ա գալիս։ Ոյ, ոնց էի վախում, Աստված։ Էդ ընդհանրապես փոքր ժամանակ չէի նայում, հիմա արդեն անցել ա, կարող եմ նայեմ։ Հաջորդ տրավման եղել ա SpongeBob մուլտսերիալի հենց էս սերիայից։ Ովքեր նայել են, ինձ կհասկանան, որովհետև բացի էս սերիան տարօրինակ լինելուց, նաև շատ վախենալու էր։ Ու էս վերջերս որոշեցի մի անգամ էլ նայեմ, իրոք էդ սերիան իմաստ բացարձակ չի պարունակում, մենակ ինչ-որ տարօրինակ, վախեցնող սցենաներ ունի։ Մի խոսքով, այսօրվա համար այսքանն էր։ Շնորհակալություն, որ մինչև վերջ նայեցիք, հետևեք ինձ, որ չկորցնեք, որովհետև եթե ևս 4000 հոգի միանա իմ էջին, մենք կդառնանք 40 000։